Հիմնարկ ընդուք բիզնեսներն եք բազմաթիվ, որտեղ ինչպես ու կեք նշում սետ հավանատերն եք չեք ստաղում բիզնես գործունեությամբ, ձեր ինչին է պետք նաև պատգամավոր լինելը հաշվի առնելով, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասում, նոր Հայաստանում բիզնեսը քաղաքականությամբ պաշտպանելու անհրաժեշտություն չկա։ Այո, պարոն վարչապետը ճիշտ է ասում, բիզնեսը պաշտպանելու կարիք չկա, բայց ամենակարևորը ես նորից եմ ասում, պետք է լինեն ծանոթություններ, կապեր, վստահություն, հավատք, ընկերություն, շրջապատ, որտեղ ցանկացած ծրագիր, ցանկացած ներդրում կայանումա ծանոթության, վստահության կլոր սեղանի շուրջ։ Հիմնական խնդիրը, որ ցանկացած մարդ հասկանա, այդպեսի հարցը Սարուկյան ինչի՞ դա։ Սարուկյան, հնարավոր է այս իրավիճակում դուք որոշեք մանդատը թողնել, որպեսզի խոսակցությունները դադարեն, թե կարծում եք, որ Արարատ Միրզոյանը ձեր պատասխանը իգիտություն կընդունի եւ հարցը կփակվի դրանով։ Ուրեմն ոչ թե միայն պարոն Միրզոյանը, ամբողջ հանրության համար եւ ամենակարևորը դիմողների համար, որոնք անհիմն են, որը իմ պատասխանում եւ իրավական եւ քաղաքական բոլոր պատասխանը լիարժեք բարձր մակարդակով ներկայացված է։ Ես նորից եմ ասում, այսպիսի խոսակցությունները դա վնաս են պետությանը, ժողովրդի ներդրմանը, այս լարվածությունը այս 15 օրվա, որ անհիմն, մեջը ոչ մի բան չկա։ Այո, ցարքանը ազդել է կառավարման, բոլորը գիտեն, որ ասենք ցարույց, կառույցներում ա տարիներով չեմ գնում։ Հիմնական խնդիրը սա ազդում է, որ այո, այսօր այն ներդրողները, որը ցարուկյանի հետ պայմանավորություն կար, որ 12-ից 18 ներդրողներ արդեն նրանց մոտ մտավախություն կա, որ կարող է մեկը քնից հարտանա եւ ինչ որ որոշ անհիմն հայտարարություն անի, ներդրողը պետք է վստահ լինի, այն ինքը վստահ լինի, գնահատված լինի, հավատք ունենա։ Այս տեսի մանր մունր խոսակցները ամեն մեկը տեղից ելնողը ինչ որ անիմն հայտարարություն անի կամ կարող է վատակնել, չի գիտեմ երազում ինչ ա տեսել, չի կարելի, ես նորից եմ ասում, կարամ գրեմ, ստորագրեմ եւ դա իրոք դուք դա կտեսնեք, դա ազդելու է մեր տնտեսության զարգացման ներդրումներն, որ արդեն մարդկանց մեջ մտավախություն կա, այս երկրում ներդրում դնեն թե ոչ, մարդիկ ուզում են կարող քնի ելնի, վատ քնի ելնի, ինչ որ մի հատ անիմը եզրակացություն ասի։ Այսօր մարդիկ եթե ասենք, այսօր Սարուկյանի հիմնական նպատակը, դուք գիտեք, ոչ թե ես ուզում եմ արդարանամ, այլ ես սիրում եմ իմ երկիրը, իմ ժողովրդին, հպարտանում եմ իմ երկրով, ուզում եմ իմ կապերը, իմ հնարավորությունները օգտագործել, հնարություն ստեղծել, որ ներդրում լինի, որ աշխատատեղեր լինի, որ մեր երկիրը զարգի, ծաղկանա, հզորանա, բարեկեցիկ, բարգավաճ երկիր դառնա։ Պարոն Սարուկյան, ինչու կասկածներ առաջացավ պատգամավորների մոտ, որ դուք իսկապես դեռնակատիրությամբ եք զբաղվում։ Ուրեմն դա կասկած չի առաջացել, աղջիկ ջան, դա նախանձն է, որ իրենք չեն երևում, ոչ մի բան չեն կարողանում անել։ Սարուկյանը քայլի վրա գալիս են, ասում են, դիմում են, ուզում են անեն Սարուկյանի հետ անեն։ Ես ինչ ասեմ, եթե ժողովուրդը գնում է, ներդողները գնում են տարածք, ժողովուրդը չի թողում, կարա գնաք տեսնեք, ժապավենները կան, ասում են ոչ, անցյալ տարի մեզ խաբել եք, այս տարի չէ, ասում են Սարուկյանի հետ ենք, ա Սարուկյանից եք, թող Սարուկյանը գա։ Ես գնում եմ, ասում եմ իմ գործընկերներն են, ժողովուրդ ջան, մարդիկ ասենք թե ցուլ են մորթու, մատաղ են արել, ուզում են Սարուկյանին տեսնեն, ասում եմ ժողովուրդ ջան, իմ գործընկերներն ուզում են այստեղ տեքստիլի քաղաք կառուցեն, ես իրանց հետ գործընկեր եմ, իրենք են կառավարիչները, ասում ա չէ Սարուկյան ջան, դու մենակ քեզ ենք, հա քու խոսքը պետք է լինի, դու ասա։ Ես էլ ասում եմ ժողովուրդ ջան, այո, ես պատասխանատու եմ, աչքա թող աշխատեմ, որ մարդիկ, նորից եմ ասում, տվյալ խոսացողները իրական կյանքում ոչ հարևանին օգնած կան, ոչ երկրին, եւ ոչ է գործ կատարած չկան, իսկ կատարավ, եթե մարդը կատարումա փոխանակ ուրախանա, այլ իրենց վատ են ազգում, դա հիմնական խնդիրը։ Ես ամենակարևորը, հարգելի սիրելի լրագրողներ, գիտեմ, որ այդպես պետք է լինի, անթա Ծառուկյան, Ծառուկյան իհարկե մարդիկ վատ են զգում, ես դաժե գիտեմ մյուս քայլը ինչ են անելու։ Ինչ է լինելու հաջորդ քայլը մանդատից։ Աջիկյան, այսինքն ես մի հատ բան ասեմ, Ծառուկյանի մանդատ այսօր երկի բոլոր խնդիրները լուծելա, ասենք ներդրումներն արելա, ժողովրդի վիճակը լավացելա, բարեկեցիկ կյանքով ապրում են, Ղարաբաղի խնդիրը լուծվածա, այսօր ամենակարևորագույն խնդիրը Ծառուկյանի մանդատն է։ Ինչ, որի իրավիճակում դուք կհրաժարվեք մանդատից։ Ես կհրաժարվեմ մանդատից այն ժամանակ, եթե իմ պատկերած երկիրը լինի, ժողովրդի վիճակը լավանա, վարկերը փակված լինեն, բարեկեցիկ լինի, զարգանա, բոլորի դեմքին ժպիտ լինի, այո, ես իմ կյանքով արդեն կապեմ։ Սա երկրորդ ծանրությունն է, որ ես ուզում եմ անեմ թանկացած քայլով, դուք դա տեսնում եք, բայց չեք ուզում արտահայտվել։ Ես նոր չեմ ասում, հիմա նայում եմ օրենագից է քննարկում, որ գյուղացիների համար հողի հարկը, եթե ցրտահարվել է, գոնի հողի հարկ չտա, այլ օրենքը բոլորը պետք է միասին ընդունեն, ոչ թե հարկ չտա։ Քաղաքական թիմը չի կարող դառնալ դիպարտամենտ։ Դուք թույլ կտա՞ս ես ավարտեմ նոր։
ու ոչ թե միայն հարկը չտա, եթե ծը տարվելա, կարգ տարվելա, այլ բանկի տոկոսների տոկոսներն էլ պետք է սառացվեն, ու տոկոսներ պետք է պետությունը վերցնի իր վրա, որ մենք հնարություն տանք մեր գյուղացուն ուղղվելու մեջ կուղղելու այդ պարտքերից բրցնելու։ Եթե Ծառուկյանը կարա որպես պատգամավոր, որպես կուսակցության ղեկավար, օրինակ ծառայի, եթե ծրտը հարվելա $500,000, ասում եմ ես չեմ ուզում ժողովրդից, թող իմ կառույցին մինուս լինի։ Պարզա ես սեփականատեր եմ, բայց կառավարիչին հանձնարարում եմ, ասում եմ իմ գումարից անեք, բայց ես չեմ կարես կարայ, չի ասեմ, չգիտեմ, իմ խնդիրը չի, ես մարդ եմ, իմ ժողովրդի դարդու ցավով ապրող, մատից փուշանող, ես լավ կզգամ ինձ, երբ իմ ամբողջ ժողովրդին են լավ զգա։ Սա է հիմնական խնդիրն է, ժողովուրդ ջան, ես ուզում եմ գոնե մեր լրագրողական, ասենք ազնակազմը արդարացի լինի, նայի ով ինչ ասում, ով ինչ արե, ասենք թե մարդը եթե նստի խոսա մեծ, բայց իրական կյանքում ինքը դա չի, բոլորը մեծարելով ասում եք, բայց իրական կյանքում, որ մարդը անում է, կազմակերպում է, բերում է, ստեղծում է, ուզում է լավ լինի, ուզում է ներդրում լինի, ուզում է իր ընկերությանը, շրջապատին, գործընկերներին բերի իր երկիր, որ քարքարի դնեն, մենք լավ երկիր ունենք, լավ ժողովուրդ ունենք, ժողովուրդը մի քիչ վատացել է, որտեղ պարտքերն են շատ, խեղդվել են պարտքերի տակ, նանց ուշում իդքը միայն ամսավերջին, որ կարողանան իրենց վարկերը, պարտքերը փակեն, փողոցում չմնան։ Մենք դրա մասին պետք է մտածեն, ոչ թե Ծառուկյանի մանդատի մասին, սա հարցը լուծում է, պարտքերն էլ է փակում, ներդրումն էլ է, Ղարաբաղի հարցը էլ է լուծում։ Մենք ապրում ենք այս երկրում, ձեր ցավը տանեմ, մենք բոլորս պետք է մտահոգ լինենք, քայլ կատարենք, մեզ նեղություն տանք, հասկանալիա թե ոչ։ Բայց դու քեք վերագրում իշխանությանը, տեսնում ես իշխանությանը։ Ես չեմ ուզում հավատան, որ սա իշխանությունն է անում, և չեմ էլ պատկերացնում, բայց ասենք թե չկա մարդիկ, չկայացած մարդիկ, չերևացող մարդիկ, իրենց երևալու տեղ դնելու համար դա կատարում են։ Իրենց քայլն էր ձեր համար կանխատեսելի, պարոն Ծառուկյան։ Բոլորի քայլերը, լրագրողների քայլերն էլ, որ դուք նախորոք պատրաստում եք Ծառուկյանին ինչ հարցնակ, նույն հարցը 100 անգամ տալիս եք։ Դուք կարա ցանկացած հարց, որ այսօր տնտեսության հետ, քաղաքացիական հետ, զարգացման հետ, ներդրման հետ, որից է մեկը, մի հատ լավ հարց չի տալի, որ ասենք թե Ծառուկյան այսօր Աբովյանում խոսք էր տվել 10 շենք, այսօր 5-7 շենք, 19 շենք է կառուցում, կառուցումը երիտասարդ ընտանիքների համար, կառուցումը ներգաղթի համար, որ ասենք թե պահանջարկը շատ էր, դիմողները շատ էին Ռուսաստանից, Եվրոպայից, պարոն Ծառուկյանի ինչքան վերադարձող կլնեն, բոլորի համար կառուցեն, դա մասին մի հատ հարց տվեք, թե չէ ամենակ… Այո, բայց լսի, ստեղից էլ ուրիշ մարդ չի, անընդհատ ես հարցնալի ես, ասա լսում եմ, ասա։ Լիլիթ Մակունցը ասում է, եթե էթիկայի հանձնաժողով ստեղծվի, դա հնարավոր է դիտարկվի որպես քաղաքական ճնշում, դուք այդպես կընկալեք, եթե էթիկայի հանձնաժողով ստեղծվի։ Բայց աղջիկ ջան, տես դու պատրաստված եկել ես, դաժե իմ հարցերը չես լսում, ես դրա համար ասեցի, ես չեմ հավատում և չեմ ուզում հավատամ, որ այսօր իշխանությունը Ծառուկյան դեմ ինչ-որ ճնշման քայլեր է կատարում, հասկանալի է։ Ես այդ հարցին պատասխանել նորից ասում եմ։ Այսինքն քաղաքական ենթատեքստ չկա, միայն նախանձներ։ Ես ասում եմ, ես չեմ պատկերացնում և չեմ ուզում պատկերացնել, որ կա, հասկանալի է։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Ձեր հայտարարությունից, ձեր այս ասացից կարելի է հասկանալ, որ դուք պատգամավորական գործունեությամբ եք զբաղվում, որպեսզի ճանաչություններ ձեռք բերեք, Աղջիկ ջան, որ թե ծանոթություն ձեռք բերեմ, իմ ծանոթությունը այնքան մեծ է, որ դա կարիք չկա, միայն պետք է իմ ծանոթությունը կապերը օգտագործենք, դուք պետք է լսած լինեք, որ Ծառուկյանի միայն ընկերները, գործընկերները, որ ասում են, պատրաստ ենք Հայաստանում 50 միլիարդ գումար դնենք, ու ասելը ոչ թե ես դա ասում եմ, այլ մարդիկ հեռուստացույցով են ասել, գալիս են մարդիկ, որ չափ ու սահման չկա ներդրմանը, որ մարդիկ ուզում են դա դնեն, ես ուզում եմ հնարավորությունը օգտագործեմ իշա մեր երկրի, մեր ժողովրդի, հիմնական խնդիրը սա է։ Նորից եմ ասում, սաղի դարդուցավը մնացել է Ծառուկյանի մանդատը, սա երկրի խնդիրները լուծվել, բրցել, դա է մնացել։ Ծառուկյանը որպես պատգամավոր միակ հավ գնաց Եվրոպարլամենտ, Բրյուսել, անտեղից 80 պատգամավոր հրավիրեց Հայաստան, 80-ից 25-ին տարավ Ղարաբաղ, որ այս 30 տարվա մեջ, 20
25 պատգամավոր կյանքում չի գնացի, բայց եթե վերտալյոտներ տրամադրեին, նախանձությունից էլ էլ չտրամադրեին, կարայի 40-50 տանեի, որ տարել եմ, ցույց եմ տվել, որ Ղարաբաղի ժողովրդին, ինչ խաղաղ, տեղը տեղին ապրում են, քաղաքի կենտրոնում Բակոսայքիչը սեղաններ գցե, ու նրանք հիացած գնացին, նրանք պատկերացնում ինչև այդ, որ Ղարաբաղում պատերազմ է, տանկեր են, կասկաներով են մանգալի։ Իսկ ես ասել եմ, խնդրեմ, համեցեք, տեսեք պարտավորություն չկա, տեսեք իրականությունը ինչա։ Մարդիկ ոչ թե դադարք պետք է խոսեն, մարդիկ պետք է գործ կատարեն։ Այսպես մարդը պետք է իրավիճակի լինի այդ գործը կատարելու։ Մարդը պետք է փորձ ունենա, առանց դրած ունենա։ Դադարք խոսալը կարող են խոսալ, բայց անելը բոլորը չեն կարողանալ։ Շնորհակալություն։ Ձեր ժողովրդանի զարգացումն է, պարոն Զարգյան։ Ցանկացած իմ քայլը, որը ես անում եմ, ուզում եմ լավ բանանեմ իմ երկրի համար։ Ցանկացած ոլորտ, որտեղ Ծառուկյանի ձեռը կպելա, զարգացելա, ծաղկելա, այսօր Ծառուկյանի վստահություն հավատքը ամբողջ աշխարհում շատ մեծ է։ Հավատում են, վստահում են, ուզում են քայլեր կատարել։ Հիմա ես մի բան եմ ասեմ, Երևանի կենտրոնում իմ ընկերը, որը հյուրանոց է կառուցում, հյուրանոցը, որ թագաժառանգը ուզում է կառուցի, եւ ուզում է սիլիցիումի գործան կառուցենք, որը դե հազարավոր աշխատատեղ է լինելու, 20% գումարի փոխանցելը։ Այսօր Երևանի կենտրոնում, որ Աստաֆյան շենքը վերցել ենք 400 քառակուսի հողի համար 8.5 միլիոն դոլար տվել ենք, մեն որ Երևանում գեղեցիկ լինի, իհարկե դիմելա Նարեկ Սարգսյանը, որ ճարտարապետական խորհուրդը քանդել են, որ ավելի գեղեցիկ լինի։ Այսօր 10 ամիսա ինչ որ պատճառներով ձգվում է, հիմա մարդը հրաժարվել է, ասում է ես չեմ ուզում էլ կառուցեմ, շատ շնորհակալ եմ, օրինական պրոյեկտն էլ նա կամ ինչն էլ կա, հիմա դատավարության մեջ է, ինչ որ հարևանը ուզում է իր շենքը վաճառի մեր վրա թանկ, որը մենք ասում ենք մենք չենք ուզում, բայց այդ կարելի է ընթացքը տալ, ասենք թե երկարաժամկետ չլինի, ասենք 2 ամսում ըստ օրենքի կարգով, ըստ ամեն ինչու, ոչ թե ասենք թե լինի առաջի աճյան, երկրորդ, երրորդ, չորրորդ, դե մարդատեն էլ չի ուզում կարոց, ես ինչ կարամ անեմ, ասեմ։ Ձեզ հետապնդում են հիմա, քաղաքական հետապնդում կա ձեր նկատմամբ։ Ես նորից հարցին պատասխանեցի, ես այսօր չեմ ուզում այդպիսի բան մտածեմ և պատկերացնեմ, բայց նախանձողներ, չար մարդիկ, ով չի կարում անի, ոնց որ հայկական, հայերի մոտ ոնց է, ասենք թե ինքը հարևանը ինչքան վատ ա, Իրանից պետք է հարևանը վատ ապրի, Իրանից լավ ապրի, ինքը դա չի ընդունի։ Մի հատ պատմություն էլ ասեմ, հայը ոսկե ձկնիկին բռնումա, ձկնիկն ասում է, ինչ ուզես կանեմ ինձ բաց թող, մենակ քեզ ինչ տամ, քու հարևանին կրկնակի եմ տալու, ասում ես մեքենաներ, տներ, ոսկի, ինչ ուզես, կրկնակի եմ տալու, մտածում, ինչ ասեմ, ասում է մի աչքս անի, որ հարևանի է։